Հարցս ուղված էր տարածքային կառավարման նախարար Գնես Սանոսյանին, բայց քանի որ այստեղ չէ, միգուցե կառավարության անդամներից պատասխանեն այս հարցին։ Ձմեռվա սկզբից հանրապետության այն մարզերում, որտեղ լինում են ձյան տեսքով տեղումներ, տվյալ մարզերի ավտոճանապարհների երթևեկությունը անմիջապես կաթվածահար է լինում։ Բերեմ մի քանի տվյալներ։ Հունվարի 8-ից 16-ը ընկած ժամանակահատվածում փրկարարները ավտոճանապարհին օգնություն են ցույց տվել 448 քաղաքացու, արգելափակումից դուրս են բերել շուրջ 300 բեռնատար և մարդատար տրանսպորտային միջոց։ Սաստիկ բքի պատճառով 2 օր շարունակ փակ են մնում դեպի Գորիշ Շինուհար ճանապարհահատվածը։ Նորավան, Լծեն, Տաթև ավտոճանապարհ և Վարդենյանց Լեռնանցքը դժվար անցանելի են, Սևանի թերակղզուց մինչև Դիլիջանի թունելը Մերկասառույց։ Հունվարի 12-ին 17 մեքենաների մասնակցությամբ Երևան-Սևան ավտոճանապարհին շղթայական խոշոր ավտովթարի հետևանքով 8 մարդ տեղափոխվել է բժշկական կենտրոն։ Հարց. Ինչու չէ ձեռնարկում իրավիճակից բխող համապատասխան միջոցներ և գործողություններ, չնայած ամեն ամիս սպասարկվող կազմակերպություններին պետական մեծ միջոցներ է հատկացվում։ Նշեմ, որ խոսքս հարավոր միլիոն հասնող գումարների մասին է։ Ավտոճանապարհներին ձմեռային սպասարկման աշխատանքների որակը խայտառակ ցածր է։ Եվ երկրորդ հարցս. Ինչու են այն աշխատանքների ներգրաված 30-40 տարի հնությամբ մեքենաներ, չնայած այն հանգամանքին, որ նույն կառավարության 18-26-N որոշմամբ ճանապարհի սպասարկման աշխատանքներու պետք է ներգրավեն միայն 15 տարին չլրացած տրանսպորտային միջոցներ։ Այնինչ ականատեսն ենք լինում Հանրապետության տարբեր հատվածներում ԶԻԼ, ԿԱՄԱԶ և այլ բեռնատարներ, որոնք առնվազն 40-50 տարվա հնության են և ձեռքով այդ աղալծման աշխատանքները անձամբ են ականատես եղել։ Շնորհակալ եմ, պարոն Դանդելյան, հարցի համար։ Առաջկայում ես պատրաստվում եմ լսել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը և նաև ձեր բարձրացրած հարցերի պատասխանները կստանանք, և շնորհակալ եմ բարձրացրած հարցերի համար, որովհետև դրանք մեր ուշադրության կենտրոնում են նույնպես, և եթե լուսաբանումը չապահովի ձեր հարցերի պատասխանը, հաջորդ առիթով կոնկրետ պատասխան կլինի, երբ որ կամ նախարարը ներկա կլինի կամ այդ քննարկման արդյունքներով ավելի կոնկրետ պատասխան կունենանք։ Արձագանք։ Հատկապես Սյունիքի հատվածում, երբ ձնաբքի և այլ բնականի կլիմայական պայմանների այդ վատ տարածման իրավիճակում բազմաթիվ նաև օտարերկրյա բեռնատարի վարորդներ այս ճանապարհահատվածը չեն օգտագործում, որպես մենք տարածքի երկիր և բեռնափոխադրումները չեն իրականացում Հայաստանի Հանրապետության տարածքով։ Սա ոչ միայն մեր ճանապարհների ու նաև մեր ինֆրակառուցվածքների խնդիրն է, այլ նաև, նորից եմ կրկնում, ոչ պարտշաճ, շատ կներեք, փնթի աշխատանքի արդյունքներ։ Եվ կարծում եմ, որ այս պարագայում պետք է բոլոր պատասխանատու մարդիկ և կազմակերպություններ և ոլորտի պատասխանատուներ պետք է խիստ պատժի արժանանան, որովհետև պետությունը այդ միջոցները հատկացնում է։ Նորից եմ կրկնում, միլիոնավոր դրամներ է հատկացում, որ ճանապարհները պարտչաճ իրավիճակի բերեն, և նաև մենք որպես նաև քիչ առաջ ասածը, որ մենք պետք է այս մեր երկրում ապահովենք այդ բեռների անխոչնդոտ տեղափոխումը, շատ կարևոր է, և նորից եմ կրկնում, և նաև շատ կարևոր է, որ այդ մարդիկ ենթարկվեն պատասխանատության։ շնորհակալություն։ Պարոն Դանդելյան, եթե օբյեկտիվորեն պատժի ենթակա փաստ արձանագրվի, իհարկե պատիժը անխուսափելի կլինի, բայց եկեք նաև արձանագրենք, որ կան եղանակային պայմաններ, երբ որ օրինակ Եվրոպայի ամենազարգացած երկրները մտնում է, որ ճանապարհներ փակվում են, օրինակ Բուքը մի երևույթ է, որը նույնիսկ հիմա եթե ծախսվի գումարներ բքի ընթացքում Բուքը մաքրելու համար, կարող եք դուք հարց տալ, որ ինչի եք մաքրում, որովհետև գիտեք 3 րոպեից նորից նույն վիճակն է։ Բայց այո, ես գիտեմ, այդ կառավարության որոշումը մենք ենք ընդունել, այդ հարցը զեկուցվող է եղել, ես դրա մասին
խոսել եմ, նախարարը խոսել է, դրա մասին հիշեցրել եմ։ Եվ այո, ես ընդամենը մոտեցա ամբյոնին ասելու, որ ձեր բարձրացրած հարցերը քննարկման եւ կարժանանան շատ կոնկրետ ժամանակում։ Եվ եթե էլի եմ ասում, այդ քննարկման լուսաբանումը չապավի ձեր հարցի պատասխանի հրապարակումը, հաջորդիվ այդ պատասխանները կլինի։